Ալիևը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, Փաշինյանը հակադարձում է նրան, հղում անելով օգոստոսի 8-ի համաձայնագրին։ Ինչու Ալիևին չի հակադարձում Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը եւ արդյոք նրան սահմանափակում է վկայի կարգավիճակը։ Ну, բայց խիպ նախագահ Թրամփը արձագանք է։ Հիմա մեկը մի բան ասում, մեկը մյուս բանն ասում, որ շատ համահան են ասելու երկուսից էլ հիասթափված եմ։ Ինչի եք դուք սպասում, թե Միացյալ Նահանգների նախագահը պետք է արձագանքի։ Ինքն Հայաստանի տեղը չգիտի։ Եվ ասեմ, Հայաստանը այն նշանակությունը չունի, եթե Միացյալ Նահանգները ունենային Հարավային Կովկասում կենսական շահեր, Հայաստանի անունն էլ չէր շփոթի Ալբանիայի հետ, Ադրբեջանի, Կամբոջայի հետ, ու եւ այլ եւ այլ։ Չի միջամտելու։ Իրենք ստացել են այն, ինչ իրենց պետք էր, մնացածը այ մարդ գնացեք ինչ ուզում եք խոսացեք, մեկը մի բան ասի, մեկը մյուս, մի սպասեք։ Եվ ճիշտ է անում։ Եվ ի դեպ, ես տվյալ դեպքում Միացյալ Նահանգների դեմ չեմ։ Իմ ժամանակ մենք շատ արդյունավետ համագործակցել ենք Միացյալ Նահանգների հետ։ Ուղղակի մենք պետք է այդ խիզախությունը ունենանք Հայաստանի շահերը առաջ մղելու։ Չմտածենք, որ մի բան հանկարծ որ այն չասեմ, սենց Տրամպը կարա ինձ մի քիչ վատ նայի։ Վատ չի նայելու, հակառակ ես ավելի շատ է հարգելու։ Սենց պամպերսներով գնում եմ բան, Սպիտակ տուն։ Կարծում եմ նաև մի ֆուր պամպերսով դրսում էր սպասում, էլ։